gentleman. He can't make on chum is almost COVID free. Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, միացեք դուք մեր երկին ու մեր պարին մեզ հետ, ուրախ ձեր օրը կանցնի, սովորեք լինել ուժեղ, խելացի ու բարի, իրարից հեռացել ու իրարենք մենք մոռացել, քույրեր, եղբայրներ, ընկեր, դասընկեր, բավեր, հոգնել ենք, տանից դուրս եկեք. Դու տանը մնալուց է շատ օգնել, եթե չես ուզում այլևս դիմակ դրել, ուզում ես մարդկանց ամուր գրկել, ուզում ես սրտանց դու ձեռք սեղմել, մեր ժպիտները փակեցին, աչքերով խոսել սովորեցրին, էլ չենք ուզում այսպես այսպես ապրել, էլ չենք ուզում ոչինչ ոչինչ լսել. Forget about your sanitizers, masks, and gloves. Ուզում եմ դպրոց գնամ, բայց առանց դիմակի. Կանոններին դուք հետևեք, դիմակները պետք է դնեք. Վեց քայլ առաջ կամ վեց քայլ հետ. Դեմքը բացեք, դեմքը փակեք. Խորը շնչեք, արտաշնչեք. Զգույշ եղեք, չխեղդում եք. No mask, no service. Make sure to keep a 6 feet distance at all times. Թանկար չպարակվեմ. Վայ մամա ջան. Վայ խեղդվեցին. Ականջով շնչել սովորեք. Դու տանը մնալուց ես շատ հոգնել, եվ չես ուզում այլևս դիմակ գրել, ուզում ես մարդկանց ամուր գրկել, ուզում ես սրտանց դու ձեռք սեղմել, մեր ժպիտները փակեցին, աչքերով խոսել սովորեցրին, էլ չենք ուզում այսպես ապրել, էլ չենք ուզում ոչինչ ոչինչ լսել.